Las maquettes comme on doit faire ici, mais là il reste 20 kilos sur la spirale rocheuse même pendant la Bosnérie. Din copilul meu am stat în Nicol pe scenă, o vne care spune că o șicne răspodis în cheții filme. E Valeri Masadiană, nana filmov. Rașadi e cu Anzing, orice vă scrieți ea nici ați gândit din o paratonii, dar o cumpă e cam nene, ați ca pe Sfincul de vorbați, mi se net care din o mai paratonii și așa n-ar cneo. E Valeri Masadiană, ով ազգությամբ հայ է, ապրում է Ֆրանսիայում եւ առաջին անգամ է Հայաստանում եւ առաջին անգամ է Ոսկե ծիրան միջազգային կինոփառատոնի շրջանակներում։ Երկար ժամանակ չկորցնելով, ուղղակի ասեմ, որ երկու ֆիլմերն են մասնակցում հայկական ամենապատկեր մրցանակի ծրագրի շրջանակներում։ Եվ մի անգամից խոսքը փոխանցեմ Նիկոլ Բերշչյանին, ով կներկայացնի իր ֆիլմը եւ սիրով կպատասխանի ձեր հարցերին։ Դե քաց։ Դե մենք չնայեր խոսենք, ինչ մասին ֆիլմի մասին մի փոքր դուք ինքներդ դեր։ Դու ֆիլմը դեսել ես։ Նա։ Չէ։ Դեռ չեմ հասել։ Ոնց դեր գանցնեմ ինձ ինքս։ Գենսակություն։ Այո, այո։ Ես հարց եմ բացել 55 թվականին, վերջը Բեյրութը ապրել, վերջել Ամերիկա Միացյալ Նահանգներ, հետո գրկին Բեյրութ, դեմա Բեյրութ է ապրում։ Մեր սիրական կարիերան ինչպես եք սկսել, ինչով, ինչ ֆիլմով, ինչ թեմաների եք անդրադարձել, ինչպես հայտնվեցիք ֆիլմ աշխարհում։ Չեմ հիշում, որտեղ մանկուց սիրում էի դինոր կարգնոն շատ էի սիրում և բնական ընթացքով գնաց։ Եհարկե ուսաներ եմ, դինոր ուսաներ մի օրկում ես Լոս Անջելեսում, և մինակ դինոր արդակություն չի, այսին դինոյի բոլոր քննադատական, տեսողական, պատմական երեսներով։ Ամերիկա աշխատել եմ, ֆիլմեր եմ սարքել, տելևիզիոնի կայաններում եմ աշխատել։ Իսկ Բեյրութ հատկապես մի արաբական տելևիզիոնի կայանի բանաստեղծություններից էի մինչև 3 տարի առաջ։ Հիմա իմաստական ընկերություն ունեմ, որ սպառվում ենք տելևիզիոնի արտադրությամբ, ոչ կինոյի։ Բայց դրա կողքին ես շարունակում եմ իմ անհատական կինոյի աշխարհանքը, դրանից վերջինն է կոշիկներս բոլի սկեցի ֆիլմը, որ նյութը այն է, որ Սպիրկահայմը հատկապես միջին արևելքի Սպիրկահայը, ոչ նոր Սպիրկի հայը, առաջին անգամը լավ կվերադառնա բոլիս Թեմ արդեն քալուն իր այն բանը, որ ժառանգած է ինք, այդնուց դա ժառանգած, բոլիսն է, որով էլ է անշուտ թուք է դիմանակ, բայց մեզ համար շատ ավելի կարևոր տեղ կրատում մեր ուսման մեջ, մեր արուրիականքի մեջ բոլիսը, որով էլ է մենք դպրոցներում անընդհատ սովորում ենք բոլիսի քրականությունը, ոչ թե սովելահայ քրականությունը, որ ծանոթ ենք, բայց այդ չի մեր ուղղությունը։ Դրա համար բոլիսի մեզ համար շատ ծանոթ քաղաք է, ուրեմն ես առաջին անգամ բոլիս քացի իմ այն հայերենով խոսիմ, սփյուռքի իմ հայերենով խոսիմ, ուրեմն առաջին անգամ որ բոլիս քացի ուրիշ բանի համար էր, ուրիշ ֆիլմի համար էր, այդ ֆիլմը դարավին չեմ ավարտած, քաղշապատ հույսով եմ, որ կանոն գավարտի, Թանյել Բարուժանի մասին ֆիլմ է, բայց ոչ թե դասական հասկացողությամբ Թանյել Բարուժանի գենսակությունը, ուր կրացած է, ուր ապրած է, այդ բոլորը ու կարելի գետան ֆիլմի մեջ, ֆիլմը ավելի իրեն մտային ժառանգի և կարևորության մասին է, և այդ ֆիլմի մասին շատ դեռ դարիներ մտածեի, բայց օրը հանգած
գրացելը ինչպես պետք է մոդենայի, այն է, որ թուրքերը, որ ասմարտոտը սպանեցին, արդյոք եւ հիմա, որ բզդիկ շարժումը սկսած է, հայերուն, հանքեր, մոդենան, բարեկամանան եւ այլն, արդյոք գիտեն, որ մասին է խոսքը, որ թուրքիո մեջ կխոսին Թանիր Վարդանի մասին այսօր թուրքերը, իսկապես գիտեն, ով է Թանիր Վարդանը, ուրեմն հոնդեղեն սկսավ հարցը լուծվի, այդ պատճառով բոլիս կացի, առաջին անգամ ընդալով, կամերայով, ապրանքներով ու նկարելու շատ կարևոր մեդի իմ կարծիքով, Սմարթ Նշանյանը, որպեսի Թանիր Վարդանի մասին իր կարծիքը արդահայտ է. Հոն ատումներ ունեցա, եւ այլ եղ օրձեզի դիպակտում, որտեղ սպիրկահայը, երբ որ առաջին անգամ բոլիս կետա, շատ ավելի ծանոթ եւ հանգիստ սկսա քաղաքի մեջ, ապրումներ ավելի զորավոր են, ավելի ցնցիչ են, ավելի հուզիչ են, քան թե երբ որ առաջին անգամ Երևանն եկա։ Որովհետեւ ամեն մեկ հայրախոհին բոլիս ողովեցին, մեզ ծանոթ է, մեր ֆիլքերեն, մեր դասակերեն, մեր գեվայրեն, գեվայրեն։ Մեզուն ավելի ծանոթ է մեզի, երաբուրները, երաշուրը, գիտեք, ասպորը, արաբեր միջերական ըլլանը, արաբեր իսլամական ըլլանը, որտեղ մենք իսլամական երկիներում մեջ կապրինք, և դարորինակ է, որովհետև օկտագաններ ունեին, ինձ օգնեին, և դեռ ու գետ, ասեր, ով բան ասեր են, նշանթաչի ասեր են, նիկ սեր նշանթաչի ու դրանք ինեսում, առաջին անգամ են բորիս ու կան, սեր մի կիրտու, ես գիտեմ նշանթաչի, դում չես գիտեր, և այլ և այլ, ուրեմն այդ ապրում են ձնեցալ այս ֆիլմում, որ ոչվի ոչիքներս բորիս սկեցի, ուրեմն այս ընթացքին ինձ հրավեր եկա, որպեսի նույն մար ներկայացնեմ Արմին Մենթյոթի Սինեմա պլատֆորմին։ Եվ առանց մտածելու, այդ միջով երկու տարի առաջ ես, առանց մտածելու երբակավին այդ փորձառության ապրումները ունեի, ըստ որ շատ արեք, եթե գուզեք ֆիլմը անեմ Հակոբ Պարոնյանի «Լույս փողոցով հաղորդում» մեջ։ Եվ այդ մեկնակետ դարձա, որպես ելանք բոլիս և տեսնենք ինչ է, բայց ընթացքին առավել ուզեցի թուրքերում, բոլիսի թուրքերում մանավան, ցույց տալ իրենց այդ բոլիսը, որ իրենք աջենց է, այդ բոլիսը, որ հայկական բոլիսը, այդ բոլիսը, որ Օրհան Պամուկին Իստանբուլ ֆիլմին մեջ չէ հիշված, և բիզ ուղիցի ժամանակ բոլիսսի, որ աս թաղերը, աս դուները, աս եգերեցները, աս թպրոսները, եթե Օրհան Պամուկը գիտնար, Իստանբուլ գիրքը դարձել ու գիրնար, ուրեմն դեր վարող ասել, ֆիլմին մեջ, եթե ֆիլմը գիտեք, անշուշտ կան ավելի նուրբ հարցեր, ավելի քաղաքական, ոչ ուղղակի քաղաքականություն, բայց քաղաքական մտածմունք և թեմ հանդիման կալ այդ մեզի շատ կուզող հարցին հետ, այսինքն հոս երկան ֆիլմի մեջ թուրքեր, որոնք կխոսին չարքի մասին, կընդունին չարքը, հետաքրական բաներ ասում ես, բայց պետք է տեսնեք, որ խոսին չարքի մասին։ Եթե կարելի է, պարոն Վեսճյան, դուք ասում եք, ուզում եք տեսնել իրանք ինչքան գիտեն, այդ թուրքերում կա մի խաղ, արդյոք նրան մտավորականությունը կամ մտավորականությունը գիտի, չգիտի, ով է Սիամ Անսոն, Վարդուժանը, Գրիգոր Զովրակը, այսինքն անուններ, որոնք հենց թուրքական ինտելեկտի ձևավորման առումով, իրենց պետության կայացման առումով մեծ դեր են կատարել, այսօր իրենք ինչքանով գիտեն և արդյոք միջին խաղ այդպես ինչ-որ բան գիտեն իրենք այդպես մասին, այդ անուններ իրենք ինչ-որ բան ասում են, թե չէ, դուք դա պարզեցիք, թե չէ։ Գիտեք, հետաքրական երևույթ ստեղծված է, առաջին անգամ լարով Զավեր Եսայանի ավերակներում մեջ գիրքը թրքերենի թարգմանված է, բոլիսի տրախանութներում մեջ կզախվի, առաջին անգամ լարով Գրիգոր Զոհրաբի ոսմաներեն, ոսմանյան թրքերենով իր ելույթները
Օսմանյան կամ Աթշեթյանի parlamenti մեջ իր ունեցած ելույթները հրատարակված են նոր։ Այսինքն նոր երևույթ է Թուրքիայում։ Այո, ասեցին 4-5 տարին է, բայց անշուշտ ավելի Ալիք քիչը զորացավ 2010 թվականին, երբ որ առաջին անգամ Բոլիսի մեջ թուրքերու գազմագերությամբ ապրիլ 24-ի ոգեգոցումն է։ Եվ հոնե որ առաջին անգամ թուրք հանրությունը Գրիգոր Զոհաբին, Սիամանտոին, Դաղավարյանին եւ այլն եւ այլն մեդալներ է տեսան։ Եվ շատ հետաքրքրական է թե ինչպես էին դիտարկում, որովհետեւ շաբաթօրն էր եւ քյուրտ մայրերը, որոնց ամուսինները, զավակները եւ այլները արևանքված են եւ չգան, ամեն օր Taksim Plaza-դիա մղագետան հոնգրստին եւ իրենց հարազատներու նկարներ է գտնում։ Բողոքից նստած։ Այդ նստին, այդ նկարներու մեջ կամաց-կամաց խառնվեցան հայ մտավորական զոհերուն նկարները եւ քյուրտ զոհերուն նկարները վերցվեցան եւ նա հայերուն ունեց։ Շատ հետաքրքրական թեմական փոմն է սա։ Ուրեմն հոն արդեն եթե այդ օրը 100 հոգի կար 2011 թվականին բազմությունը, այս տարի արդեն ավելի բազմություն կա։ Հիմա քաղաքականի ու՞մ չէ այս բոլոր մարդիկ, որը սկսած է դառնալ երիտասարդի բաներ, մինակ թուրքչեն մեջ են ցուցա հայրա միասերական կար, բոլոր մարդիկ որ իրենց իրավունք ուզեն ընկերության մեջ։ Եվ անհամար ալիքը շատ արագ կմեզնա, դարածվի։ Ասենք եւ բոլոր ընդհանրապես, քանի որ ընդհանրապես այսպես իրավունք պահանջողները մտավորական մարդիկ են, զարգացած մարդիկ են, ուսյալ մարդիկ են, այդ կնշանակեն, որ իրենք աշխատին միդիայի վերապերյալ ասպարեզներու մեջ, լուսանգարի, հանգարի, գինո եւ այլն լրատվող, Ադոր համար այդ միջին խավը որ չի է, սկսած է քիտնալ, որտեղ այս մարդիկը գարձիկ կազմող են եւ այդ գարձիկը կփոխանցեն իրենց հետևողներուս։ Առավել եւս այս պատճառով նոր հարաբերությունը, որ ավելի իսլամիստ է, քան նացիոնալիստ, իրենց ասած են, իմ գնամ ժամերով մեկապանել, Թուրքիայում ազե որոշ բաներ լալու, որտեղ եկեղեցի քրաված եկեղեցիների եւ ցուցան քրաված հողերի եւ ցուցան աս հողերը բոլորը բոլիս չեն, քաբարներուն քյուղերուն շրջաններուն մեջ են, այդ նաեւ սկսած է արիք տալ այն մարդոց, որոնք երը սերունդ աբրած են ծածկված իբր քյուրտ կամ թուրք, եւ այսօր ուքան գսեմ, որ գիտես իմ մեզ մամաս հայ է, իմ մեզ մամաս հայ է, սկսած է քոփո ո հետա կամ գերտակ ծուղեր դեսնակ, որ Բաղդադի գերեզմանը կամ գրոցունի, որուն փալանին ծերու մարդու կողմն է, իրեն բարդագանություն դրված է ատ գերեզմին բախվանել։ Հետաքրքրական բաներ դա չէ։ Գիտեք, մի հարցան, դա հետո նա գետք։ Ասորապես մարդանաբարան, պարոն Պեշյան, այդ ձեր ասած ձեր արդեն որ ալիքը բարձրացել է, այդ կադրերը ձեր ֆիլմում դեր գտել են թե ոչ։ Եվ արդյոք ցուցադրությունից հետո Սամուլի կառավարության կողմից ֆիլմի նկատմամբ ոտնձգություն, արգել կամ ինչ-որ ավելորդ փոխվածներ, արձագանքներ, ինչպես եղավ։ Ոչ մի բան։ Բացարձակ լրություն։ Ֆիլմի նկարահանման ժամանակ ոչ մի խնդրեմ։ Հետո գանուխ է գիտնալ թե ինչ պիտի ելա, որովհետև 3-6 ցուցակությունը ֆիլմին առաջին ցուցակությունն է, որտեղ ֆիլմը ես 10 օր առաջ եմ ապարտել։ Սա պրեմիերային է։ Պրեմիերային։ Եվ շատ կարևոր էր ինձ համար, որ այս ֆիլմին առաջին ցուցակությունը Երևանն է գնա։ Որտեղ Թուրքիայում ուզեցին, որ ֆիլմը հոն ցուցադրեմ, ես մեջեցի։ Եվ ես ոչ ֆիլմի առաջին ցուցակությունը պետք է Երևանը։ Որտեղ Թուրքիայում արդեն կա։ Ունեք մտահոգություն երկու ցուցակ։ Այո, հրաձակ կա, բայց պետք է նայեմ ճիշտ ցեղով պետք է լա, այսինքն գիտեք որ կառավարությունը դեռ համանել, որ որը կառավարությունը դեռ։ Խանքարողներ դնան լա։
այս բոլորը դեսեմ, ասեցի որ ամեն հարցերը վերջացած են, թե հարցերը չսկսան, նոր մի դի փացվի։ Հետևաբար բոլիսի ցածությունը պետք է շատ հատուկ լինի, գազմագերված է դա, որպեսզի ճիշտ ծևով կրվի հարցը եւ արքեր կետը լավ կամ զայրահեղ սեր կացալեր ուլա, ֆիլմը ճիշերի իր Նախևառաջ կա արվեստական ֆիլմ է եւ ոչ թե քաղաքական կամ հայ եւ թուրք անիկա ֆիլմի նույնն է, բայց ֆիլմը ճիշտ չի դիրքի արվեստական, ոչ թե բանը եւ ֆիլմի անունն է թուրքերենով, կարևորը թուրքերեն կիցողած է, թուրքերեն կիցողած է, գիտեք ֆիլմի անունը թուրքերեն գոչվի կունդովարանը Իստանբուլդա բիրակտում է։ Գունդուրա արաբերեն ֆարմեր է կամ ոսմաներեն ֆարմեր է, որ գոշիկ դրական է։ Այսօր արաբները գունդուրա գսեն, գոշիկին, գունդրաջի գսեն, գոշկարանին, եւ մենք գիտենք, որ գունդուրա գոշիկ է։ Ուրեմն ես է, որ բորսո մեջ գունդուրալարում գսեն, անմիջապես իրեն գիտեն, որ ես շատ անցյալի հետ կապ ունեմ, որովհետեւ Քեմալիստերին ժամանակի փորձեցին թրկերեն լեզուն մաքրել, որ չհաջողեցան 100%։ Գունդուրա փարը փոխարինեցին այակ կապանով, որ ոտքի կապարի չկնսունրանի։ Եվ իրենք այսօր այակ կապան գսել, բայց գունդուրա փարը գիտեն և չեն գործած է։ Դա անուն համար դեպ, որ իրենք դրեսեր ֆիլմի անունը, անմիջապես երեք սերուկ անտին գերտամիտը, որովհետև ատլեզում, որ իրենց մեծ մայրն ու խոսեր, այսօր իրենք գործունեությունը եւ ալիգատին փողս է։ Իրեն անցյալն արի փողս է, ոչ թե մինա ու անցյալը սա որ ընդունել։ Ինքնա իր անցյալը ընդունելու համար ինձ պետք է մոդելը։ Եվ այլն, եւ այլն, եւ այլն, դրան շատ խոսի։ Եվ ֆիլմի ցածությունը շատ լավ է, շատ հաջողացավ, սրահը լեզու է, եւ արդեն ուրբաթուղա ցածությունը սպարված է նոմսերը։ Եվ 4 ցուցակում եւս ավեցա ուրիշ դերը, Թումո եւ Սիգրինե եւ այլն եւ այլն։ Ամենս ուրախ եմ չեմ ունենա։ Եվ մի բան է, անդրադառնալ ցեղասպանության մասին, ինչպես է ներկայացնում։ Շատ նորեն, բայց ի՞նչ է հիմնական ասելիքը։ Ինչ գծով եք տանում ցեղասպանությունը։ Պետք է դեսեք Ադիգա ֆիլմի մեջ, որտեղ այսինքն ցեղասպանության մասին, վիճակի մասին։ Այո, մի քանի ցևերով կխոսվի ֆիլմի մեջ, ոչ թե մինակ մեկ ցևով։ Եվ դարձած բադանիմը ասել է, բացահայտ չի, էլի թողնում է։ Ոչ, բացահայտ է։ Ոչ, ոչ, մի մեծ շատ բացահայտ է։ Դա դեռ համար պետք է ֆիլմը դեսնենք, որպեսզի լսենք թուրքը, որպեսզի մեզին, որ մենք հայրենիք մը գերդենք, բայց մենք այդ հայրենիքը գերդեցինք արյունոտ ցերքերով։ Եվ այսօր չգան մեր հայ քրացիները, ուր են Թուրքիայի սողը։ Անորամատ է քրեստեն ֆիլմը։ Ես ավելի բաց այլ չկարելի պատկերացնել, քնչեմ եթե կանա։ Մի ճշտ փաց այլ։ Կներ կարելի։ Արմեն Լազարյանական մարտակալություն, Արսիկ Զախարյան։ Պարոն Պեշչյան, ֆիլմը ստացվել է հայկական կինոպլատֆորմի արդյունքում։ Չէ, այսինքն հաստատ նմանատիպ ծրագրերը արդյունք են տալիս նոր հետաքրքիր ֆիլմերի, ինչպես այդ ընթացքը Չէ, ես բարձրացրեցի ֆիլմը ուղարկացեի, իրենք առաջարկեցին, որ ֆիլմը եթե համաձայն են, որ ֆիլմը տրվի ցուցակ մեջ, ասի այո, ես անձնապես թեմ եմ մրցակցության, արվեստի մեջ մրցակցության թեմ եմ, սա այն սկսպունքն է, բայց Ադ չնշանակե որ իրականությունը արդես է։ Ես հարցում։ Ախնդրեմ։ Հայաստանի Հանրապետության արդյոք ուսումը քան այդ դուշեցիկ եկեղեցիների բանալիները պահել են, որքանով է պատվում հայկական հետքը փորձում։ Ստացվում է հայկական ուսումը։ Ինչ որ մնացած է, այո, այսինքն այսօր դիտում գավառների որտեղ իսկար վերացումն է մեկի մեջ։ Այո, այո, շատերին աշխատել են։ Գիտեք, բոլսո մեջ այսօր կծված է, որ 70,000 հայ ժողովուրդ է։ Հիմա քիչ որ փախտանալը հետ է, կհասկնա։
Ժամանակին այսպես նորաբերաբես 60 տարի առաջ Բոլսո մեջ գրեթե 1 միլիոն մարդ կա դեր։ Որոնք գեսեն ավելին հույն էին։ Ես նորաբերաբես գեսը հայերին եւ մնացածը Պոլոնիա։ Այսօր Բոլսո բնակչությունը 22 միլիոն է։ 3000 հույն դա եւ 70000 հայ։ Դաստվեց կերեզման ունի հայերը, որոնցվե երեկ ադը պանուկ է, ինչև այսօր է։ Կա, գսկա, թմրոց կա, երեցի կա, թերց կա, հրադարակշում կա, դիպտկման ճաշարան կա։ Եվ որդակ վիլմի նգարահանած ժամանակնից փողոցեմը կանցնեին, որդեով, գեցեք փորացին, որտեղ աչքիս հայերեն գարել է։ Գեցանկետ կացան, ուրեմն Բեյոնու ուսված դեր էլա, որ հայարքնակ շրջան մեյած է, քաղաքի ճիշտ կերտոնն է, ինչպես որ ասկ կերտոնն է, ուրեմն հին շենքերն մեկ էր ողոգության ընթացքին ուսը կերտած են, և դագի հուն բավի եղած է, և բադին վրա հայարար ոսմաներեն կրվաջոր է, չենց զացկած։ Բայց անշուշտ դսի ինչպես, որ ադեններ էղան, որ լսեցին, որ հայերեն խոսինք, մեկ է էղա բղավերց, ինչ կնեք խոսինք, չում երեք եմ այլ չենք է, դանանգա։ Բայց ասպնվարդիկը գային և գան, որ մինակ թույտ կսիրեն և առոնք չգայի, հիմա գանում։ Եվ ասոնց էլ կարելի է խոսիլ, լսել խոսիլ, և առանչ առաջին կայրեն զիչելու, սին զիչելու պան չի կա, ամեր մարկուսելի կպետք ես է, ամեր մարկան մեր ումիսին պետք է լսել, թե որ եթե ես Et aussi parce qu'il y a la simplicité de, voilà, quand t'as un appareil photo dans un sac, et il faut tes jambes, ta tête, et tu vas découvrir le monde. Oui, toi, c'est une chère, moi, c'est une photo, tu peux te foutre en cours, tu peux te faire un sac, tu peux te faire un sac, tu peux te faire un sac, tu peux te faire un sac. Après le cinéma, moi, j'étais interdite de télévision, en parlant, en part tout le monde, j'avais pas le droit de regarder la télévision. Տանդը ես ինձ ակելում էին գիտել աշտատեսություն։ Մսկի երեքստ է դա պրոպագանդը։ Այլի որ իմ ծնոները ասում են դա պրոպագանդը է։ Եկ սաղամուլիս էլ սաղո։ Ու դա նմանում է ուղերը աշտատեսությունը։ Եկ դոնք Moi j'ai encore la même. Aujourd'hui, quand je vais dans une salle de cinéma, j'ai encore 7 ans. J'ai encore pareil. Я кинул им кинопатрон, где с кумором, он тоже, или идет по рекламу. Après, sinon, je suis arrivé, en fait, j'ai travaillé sur les films des autres pendant assez longtemps. Բայց երկար ժամանակ պետք է ասեմ, որ աշխատել եմ ուրիշ մարդկանց, ուրիշ կինոռեժիսորների որպես օգնական. Et producteur était désespéré parce qu'il savait pas très bien quel poste j'avais, parce que je faisais, je travaillais vraiment avec le réalisateur, faire tout. J'étais pas une co-réalisatrice, mais j'étais vraiment une espèce de
ու պրոդյուսերը չգիտեն, դա երբեմն թե պրոդյուսերը չգիտեն, թե ինչ պաշտոն ինձ տարի ֆիլմատրության մեջ, որտեղ ես փոխում էի ամեն ինչում ռեժիսորին, կարելի ասել ավելի քան Et voilà, et puis le film, c'est juste. Enfin, après, c'est, moi j'ai toujours eu très envie de faire un film, mais j'avais pas. Voilà, j'avais pas la place pour ma vie. Yes, mais je pense que c'est un film, d'accord, ou Gutner, Victor, avec Ashwana. Parce que j'ai eu un enfant super jeune, tout seul, enfin voilà, pour des trucs personnels. Ou en tant que Marcelo, bien sûr, il y a des chats chauffards, enfin, en tant que bien sûr, il y a des chats chauffards, en tant que Marcelo. Et maintenant il est grand, donc maintenant c'est mon tour. Il m'a maintenant, mais ça c'est bien, il y a si moi par exemple, on est là, il faut vous oublier. Et voilà, pour Nana, c'est parti du lieu, en fait. C'est un endroit où je vis, à Marseille, du temps. Nana Fimi, excuse-moi, on va parler de Kedefheim, dans la petite volte de Sima, on va mon tien. Et qui est un endroit assez sauvage et qui pourrait être en France, enfin qui est, voilà, qui est en France, mais qui pourrait être n'importe où. C'est la nature. La France, mais chaque Vaili, quand elle s'est marquée, elle ne peut pas se faire dans la chlinique. C'était pas la parole de la Chavitza, quand elle s'est faite. Et j'avais pas de scénario, j'avais écrit 25 pages pour aller chercher un peu d'argent. Ես սենար չի գրել, պարզում ես 25 ինչ բան է գրել, որ գնայ արտադրողենի համոզել ֆիլմի համար։ Ես գիտեմ, որ ես գիտեմ, որ պարզում ես, որ ուզում եմ աշխատել մի փոքրիկ աղջիկա հետ, որը 4 տարեկան է։ Ես չէի, բայց չէի ուզում, որ նա լիներ իմ փոքրիկ կապիկ, այսինքն չէ ուզում անել ինչ-որ ուզելա իմ հետ։ J'allais pas lui dire de dire mes mots et de faire mes gestes, ça m'intéressait pas du tout. Yes, tu es un de là, tu es un tange, tu es un tange, tu es un tange, tu es un tange, tu es un tange. Parce que ce qui m'intéressait, c'était d'arriver à effleurer des choses de l'enfance qu'aucune de mes idées idiotes de réalisatrice pouvait. Yes, par exemple, je voulais monter là, de là, il y a un chéro, ou un pisci, car c'était. Իմ ցանկությունը որպես ռեժիսոր եւ նրա ապրելաձեր բնական համակնային իրար։ Ուզելի ֆիլմ, դասերի ֆիլմը։ Դասը սա, դասը կոնֆերանսը, պրեսմա, մաքիչի ապես դեպքում որտեղ փոփոխությունս ամենը շնորհակալպես։ Դա սայլ օգտակար է, որտեղ եթե մենք ծանոթանում ենք ռեժիսորի հետ, իմանում ենք ձեր մասին, չէ՞, մեկը կարող է գնալ ֆիլմը նայ ու դուրս գա գնա, չէ՞։ Բայց որ մենք երկու ձեզ հետ խոսում ենք, մենք մեր ընթերցողներին պիտի ներկայացնենք ձեզ, ձեր ստեղծագործությունը, ձեր մտածելակերպը, ֆիլմը ոնց ստեղծվեց։ Այսինքն ֆիլմի պատմությունը, որ ավելի մեծ հետաքրքրություն կառաջացնի ընթերցողների նկատմամբ եւ կվազա կինոսրահներ։ Մենք նաեւ այս հանդիպումներն են մեզ ուշում, որ ֆիլմը նայ, որը չէ։ Եթե ռեժիսորը մեզ չի հետաքրքրում, այդպես էլ ապատահում իրավունքը չի նայ հետ։ Այդպես էլ Կապ չունի, ռեժիսորը դուրս է շատ պատմած լինի։ Այսինքն այս հանդիպումը նաև որոշակի գործ է լավ։ Այսպես եղավ անցավարը, հանդիպումը լավ էր։ Մենք ֆիլմը ներկայացեցին, հրաշալի հանճարի բաներ ասացին, բայց երեք 10 րոպե հետո մարդիկ չդիմացան դամիջի դուրս եկան։ Ես էլ զայրացա դուրս եկան։ Բայց այնպես էլ նկարագրեցին։ Դամիջը այսպես լեփլեցին։ Դա շատ ցկեցին դամիջը։ Այս կողակի պետք է մնոսը հարմարել էի ասում, որոնք կարում ես ուղեց բայլ ապատարասի ապատարասի ինպիսի մի Look nice, yeah. Wow.
Ոսկեցի գանի մասին ինչ գիտես եւ ինչպես որոշեց հասնացած է։ En fait, quand j'ai fini le film, il était pris à Locarno. J'ai pas le droit de le dire trop. Il y a plusieurs types de films. Un film en tout vert, Locarno et Paratoni en marge. Mais j'ai été chez Unifrance, qui est une société qui s'occupe du cinéma français dans le monde. Il y a une ancienne Unifrance qui a fait son boulot par vous, mais avant qu'un film français qu'un film mérite. Et j'ai dit, je m'en fous dans quel festival je vais, mais je vais aller là. Il y a ça, c'est une certaine manière de j'aime une culture à l'autre part de l'homme, mais quand même, je vais aller là. Voilà, après, j'ai envoyé un DVD à Arthur. Et de là, on va aller sur un casting de l'événement à l'autre part de l'homme. Parce que moi, je fais tout, tout ça que je produis. Il y a ça, mais je vais aller là, qui va se produire, ça va bien. Azik Mitchell, Alten Gitter, vous savez, donc avant, vous saviez déjà sur l'existence de Goldman. C'est la première fois que vous êtes venu. Moi, en fait, mes grands-parents, enfin ma grand-mère, on ne sait pas, parce qu'elle a fui le génocide, elle était enfant. Quand on est une médecine, on est le pacte de l'Alexandre de Vienne, c'est le propagande du génocide, c'est de la propriété. Mais elle était de Turquie. Et mon grand-père avait Samsung, on a dit là, j'ai pas de problème. Est-ce que le Pixel Samsung Et il a été sauvé par les Kurdes. Non, Perkvenir Kurdeniko, médecin. D'accord. Donc moi, en France, j'ai toujours été en Turquie. Oui, c'est juste qu'il me tente pas peut-être, mais je tourne quand même à ma mère. Parce qu'il cherchait sa sœur. Pour te dire, Perkvenir Kurdeniko. Qui était mort. Mais il cherche. Et voilà, donc qu'est-ce que ça me fait? Je sais pas, j'ai atterri, j'ai pleuré. Qu'est-ce que j'ai pleuré? Là, ça vient de l'île, tu vois ça? Ma couture m'a commencé à pleurer, j'étais ridicule. J'étais le kitsch, c'est petit ça m'a dit. Et là, c'est continu, je vais pleurer. Maintenant, qu'est-ce que c'est? Là, tu viens de mourir. Ուշի ինչպես որդ երեխային մենակ եվ գնած անտար, այդ սրմանտարի մեջ մնած, երեխային անտարում։ Չէ, տանը մենակ, ծուկատար, որ ապեն ինքը գնած անտարում իր համար անտովինա դուրում, չէ ապրելու տեղասնակում, իսկ երեխան առավության զարվում, Ինքը հիվանդ էր, թե հիասնապած էր մայրը, թե մահացման սրբանի մեջ էր, որ առանձնատ գնաց մերության մեջ։ Quand vous explique beaucoup de choses, la mère n'est pas là. Մայրը այնտեղ չէ կարող։ Elle est morte. Նա մահացել է։ Peut-être qu'elle est jamais là et que c'est qu'un souvenir dans la tête de l'enfant. Je pense pas que ce soit un problème de traduction. Enfin, peut-être qu'il y a des problèmes de traduction, ça je sais pas. Mais c'est beaucoup trop narratif ce que vous me demandez. Il n'y a pas ce film, c'est un film de cinéma avec de. Qui n'est pas axé principalement sur la narration. C'est une narration qui est très ouverte. Donc vous pouvez considérer que c'est quand il y a trois ou quatre lectures par rapport à la Et c'est comme ça qu'on a imaginé qu'il est tombé dans des décennies, dans un mirage. Oui, on peut considérer, il y a trois ou quatre lectures par rapport à la mienne. Il y a qu'elle n'est vivante que jusqu'au moment où elle écrit le mot sur la voiture. Pour elle écrit un mot qu'elle dépose sur le banc de l'homme, il y a deux mots avec la image.
et qu'après elle n'est que le souvenir dans la tête de l'enfant. Ou un fantôme. L'autre lecture, c'est de se dire que non, elle est là. Et qu'elle meurt. Qu'elle se suicide. Et l'autre lecture, c'est qu'en fait, elle est toujours là et que c'est l'enfant qui décide de ne plus avoir sa mère. Mais ça ne change rien au film. Երեխան շատ լավն էր, շատ ինքնուրույն այդ բոլոր գործողությունները ոչ տարեկան երեխան անում էր, իրոք մեծի շատ հաջողված էր ընտրված կերպարը. Շատ համատրանք կարելի էր. Եվ տեսարանն էր շատ հետաքրքիր նված ընտանի մեջ ուսկանակը և երեխայի մենությունը, որ բնությունը երեխայի ստիպեց մեծանալ, ինքը կյանքը ստեղծեց. Mais la nature fait ça mieux que les adultes. La nature fait ça mieux que les adultes. Peki ya sen bu dönüşünü abinin ne yapar mı? Hasta Նոր տեսել եմ ֆիլմը, ֆրանսերեն տեքստը, անգլերեն տիտրերով, բայց շատ տպավորված եմ ձեր գլխավոր դերակատարուհու։ Նովելային սիրում բնական վիճակով, թողնելով ամեն մեկին իր հոգու, իր խղճի առաջ, հա, իր մտքի հետ մենակ նաև, ոնց որ այդ փոքրիկ նանա։ Դուք փորձում եք Chaque spectateur avec lui devant ses impressions et donc je sors de ces impressions que chaque spectateur est appelé à penser. Il y avait cette idée que les enfants qui ont 3-4 ans, ils absorbent encore plus que après toute leur vie durant. Այս դեպքում ձեր հերոսուհու առումով դա արդարացվում է։ Ընդամենը ֆիլմի սկզբում որպես էպիլոգ, տեսնելով թե ոնց են մոր մայր խոզի մորթում։ Ինքը դրանից հետո անտառում գտած ինչ-որ ճագար, չգիտեմ, սկիրա ճագարը, փորձում է ինքը մենակ ինքնուրույն նույն բաները անել։ Գիտեք, ինչ-որ առումով ձեր ֆիլմը ոնց որ առեղծվածների ֆիլմ լինի։ Դրա համար չեք փորձել խոսքաշատ լինել, հա՞։ Mais parce que aussi parce que il y a des choses qui se transmettent. Moi j'ai pas très confiance dans les mots. Yes, I'm kind of nervous about the body. Quand je regarde ou je rencontre quelqu'un, il y a des choses que je lis qui sont des choses du corps. Yes, no, I'm not sure, mais avec chaque marmore. Marmine booking et je comprends ça avant. Et je ne sais pas si vous, comme vous avez vu, par exemple, la scène avec le grand-père quand il mange le sandwich, tous les deux. Le grand-père qui mange le sandwich. Avec la petite. Tandis que Arthur était chaud avec le sandwich et le tour. On tournait, ils parlaient, parlaient, puis à un moment, ils ont arrêté de parler. Ils parlent d'intérêt de circonstance.
Իմ բախտից ես այդ խոսքը համարյա չեմ հասկացել։ Ամո բոգը, իմ բախտից ես կան դու դժբախտ եք որ։ Ես դժբախտ չեմ, գուցե այդ ֆիլմի եղավիտության հասկանալը պատահաբար, ես ֆրանսերենն եմ նա։ Նվարդան, բայց եկեք կանգնեմ հարց նվագեմ, որ 10-12-ում կարող եք դանել բան մասին, եթե դժվարություն, բայց տիտրերը անգլերեն էին, ֆիլմը գնում է ֆրանսերեն։ Հիմա հա դրա համար նույն եղավիտության մեջ էր ինձ համար, էլի անխոս խոսքեր, որ ավելորդ էին, ինչպես, ինչքան ժամանակում եք դուք կարողացել հասնել դրան, դա ձեր եղավիտությունը անհրաժեշտ է։ Հա, թողնեք ամեն ինչ մարդու մտքին, կարծ ու Que la manière dont j'ai travaillé avec les gens pour faire le film, mais quelque part c'est la même chose avec le spectacle. Celui qui regarde, c'est qu'il a, il est là, il doit être là. Est-ce que tu m'as dit, C'est juste, c'est le dialogue avec moi, votre dialogue avec moi. Mais parce que pour moi c'est important, parce que je considère que quelqu'un qui va dans une salle de cinéma pour voir un film, c'est quelqu'un, c'est pas une carotte. Il a un cerveau, un ventre, un cœur, du sang. Et voilà, donc il. Il reçoit et perçoit les choses et a envie de fabriquer. Et sur les mots, c'était l'exemple que je voulais vous donner en fait. Quand il mange dans cette séquence, quand il mange le sandwich tous les deux, moi dans ma tête, c'est voilà, j'aimerais arriver à avoir des séquences comme ça où il y a cette relation entre un grand-père qui parle peut-être pas beaucoup parce que c'est un paysan, mais. Et qui est très ancré. Et ce sont les stars avec qui parmi qui te parle pour le lancer et battre pour le consommer avant de faire les affaires. Et de qu'est-ce que c'est la tendresse qu'il peut y avoir entre cette petite fille et ce monsieur ? Et donc voilà, je les mets en situation, ils mangent un sandwich et puis ils parlent et puis ils s'arrêtent de parler au bout d'un moment. Il a déjà vu la course pour se mettre par les pas. Et moi je filme et dans ce silence, à un moment je dis juste à Kélina qui est la petite fille, je dis tu l'aimes. Hein. Et là elle fait ce qu'elle fait, c'est qu'elle pose sa tête comme ça, lui il ne sait pas très bien quoi faire de cette effusion de tendresse. Donc il lui tapote la tête, il a mal aux jambes, il tend ses jambes, elle limite et pour moi ça dit tout. C'est-à-dire que ça dit l'amour qu'il y a entre eux, ça dit le fait que je regarde les gestes de l'adulte et je les imite et j'apprends. Bah ouais, c'est tout, ça dit sa pudeur à lui, il n'y a pas besoin de mots, c'est des fois plus puissant pour moi que les mots, et le cinéma c'est ça. Enfin, Մենք երբեք թորնիկը հետո ինքը իր հետ խոսելով ոնց որ ոչ մեկի կարիքը չունենա, ինքնաձայն է խոսքը։ Արդյոք նպատակը դիտակցում, մարդը իր ձնե դատապարտված ամենակության։ Իսկ դիտես եք, որ լետր հյուման է դետերմինե որ էք սել պիսարի, եսկ իրա միսկ դիտես։ Անկախ նրանից, որ եք հրաշտվելության մեջ այն, մարդու դատապարտվածությունը սկսան է, ընդհանուր է, որ
Ça s'en sort et vous restez tout seul toute sa vie. Non, je serai communiste. Mais ce sera un communiste par quoi? Donc le commun et être. Mais il a un peu du mal, l'homme, à faire ça. Bah, c'est ça, c'est plus mort, c'est ça, c'est ça, c'est ça, c'est et tout le pays, en est où? C'est un collectif, hein? Collectif, Ce qui est pour vous tout d'un coup devient la fiction, pour moi c'est complètement autre chose. Par exemple, il y a comme un carrément qui parle sur tant de Gorda fixé, parce qu'il y a un sacré film, mais pas si mal de l'Ulishman de la Canada. Par exemple, dans la séquence où elle dit tous les gros mots, j'en ai marre de tes conneries. En fait, dans la réalité, elle m'engueule moi. Ça s'adresse à moi, voilà, il y a une chose qui s'appelle le montage. Au montage, c'est là où sont les films. Esther, le film. Et tout d'un coup, ça devient la parole de la mère, hein. Ça devient la parole des adultes, que dans sa solitude, elle répète. Voilà, et tout est comme ça. C'est que je crois que le seul moment où je pourrais considérer que j'aime manipuler Kelina, c'est quand je la coupe, quand je lui donne le lapin mort. Voilà, ça c'est bien. Quand il faut qu'elle se laisse manipuler sa mère, il faut parler sans casse, chacun il y a et pas. Sinon c'est du montage, donc. Bah c'est quand je sors du montage. Je sais pas comment vous allez regarder le film. Oui, c'est une bonne tout qui peut être film. Դե մի քիչ ավելի գացեք, ինչքան երկար ու դժվար է ստացվել աշխատանքը։ Դե 60 ժամ նկարել է պատահական։ Չէ, մինչև այդ նախապատրաստական շրջանը։ Նախապատրաստական։ Ինչքան երկար ու դժվար է եղել ստացվել Et j'avais besoin de comprendre son temps, son rapport au temps, sa violence, les choses qu'il vient de connaître, et de qu'on puisse jouer, mais au vrai sens du mot, ensemble. Après, on a commencé, il y avait que moi je filmais et un ingénieur du son, donc on était deux. Puis après, j'ai eu un petit peu de sous, donc on a été cinq. Et voilà, il n'y avait pas de plan de travail, il n'y avait pas de. Il n'y avait rien. Et on partait de situation, c'est ce que je lui disais, voilà, si tu devais déplacer tous tes jouets. Il y a aussi un ensemble qui montre ça, tu ferais comment? Voilà. Non, en fait, le plus directif que j'ai pu être avec Lina, c'est lui dire, tu rentres dans la maison, tous les volets. T'ouvres les volets, tu mets du bois dans le poêle et tu vas prendre un truc dans le frigidaire. Voilà. Et là, j'étais Hitler. Quand je faisais ça, j'étais Hitler.
C'est le plus manipulatrice que j'ai fait. Ah, d'accord, vous avez fait ça, mais c'est juste ça, vous voulez dire. Le plus directif. Ah, quand c'est une manipulative, directive, c'est pareil. Mais il y a un aspect, c'est une dernière fois, on a dit, mais dans le camp. Et pareil, vous voyez que le cassette, donc le frigo, plus. Tu rentres dans la maison, tu ouvres les volets, tu mets un bout de bois. Ça se met la prunelle de Pâques de Gautier et de Gnac, manipulation et décalé de manipulation. Calé, mais pas en contre. Il mange un moment à ma zéro, mais ça va être ça, on a bien foiré. Je vais continuer. Je vais continuer. Je vais continuer.